Fortuna եթերում լրատվության ժամ է, դուք դիտում եք բոլորակի գլխավոր թողարկումը, բարև ձեզ։ Եվ այսպես գուգաց թեմի առաջնորդ գերաշնորդ տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանի նախաձեռնությամբ մեկնարկած ձերք մեկնիր եղբորը բարեգործական նախաձեռնությունը թևակոխել է երկրորդ փուլ, ովքեր կդառնան բնակարանի տեր, պարզել է Վաչե Մատինյանը։ Տերունական աղոթքով Գուգարաց թեմի առաջնորդարանում մեկնարկեց ձեր մեկնիր եղբորը ծրագրի շրջանակներում հերթական նիստը, որի ընթացքում Գուգարաց թեմի առաջնորդ գերաշնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը ամփոփեց ծրագրի առաջին փուլը։ Այն մեկնարկել էր սեպտեմբեր ամսին նպատակ ունենալով բնակարան գնել 15-ամյա Նունեղ Ղազախեցյանի եւ այլ կարեւոր ընտանիքների համար։ Ծրագրի շրջանակներում տպագրվեց 5320 բացիկ, ընդհանուր առմամբ 6 միլիոն դրամ արժեությամբ։ Մինչ օրս բացիկների վաճառքից հանգանակվել է 6000 ամերիկյան դոլարին համարժեք դրամ, սակայն բնակարան գնելու համար անհրաժեշտ է 9000 ամերիկյան դոլարին համարժեք դրամ։ Սրբազանի խոսքով հավաքված 6000 ամերիկյան դոլարին կգումարվի Վանաձորի ավականու անդամ Արկադի Փելեշյանի եւ իր ընկերների կողմից հավաքված 3000 ամերիկյան դոլարին համարժեք դրամը եւ մոտորերես Նունեղ Ղազախեցյանի համար կգնվի երկուսենյականոց բնակարան։ Այս ծրագրին մասնակցեցին մեր Վանաձոր քաղաքի ողջ ազգաբնակչությունը, բոլոր այն ազնիվ հայորդիները, ովքեր հասկացան, ովքեր գիտակցեցին այս ծրագրի կարևորությունը, ովքեր ի վերջո հայրենասիրությունը գործի վերածեցին։ Եվ ուրախ եմ հայտնելու, որ բնակարանի գնման հարցում իր մեծ աջակցություն ունեցավ մարզային իշխանությունները, քաղաքային իշխանությունները, ոստիկանությունը իր բոլոր բաժիններով եւ հասարակությունը ընդհանրապես, բժշկական կառույցները, հաստատությունները, ուսումնական հաստատությունները, դպրոցականներ ասեմ, թե բարձրագույն հաստատություններն ասեմ, հոգևոր դաս իր մասնակցություն ունեցավ, գործարարներն իրենց մասնակցություն ունեցան եւ արդյունքում մենք այսքան գումար հավաքեցին։ Օրան բարեգործական հասարակական կազմակերպության տնօրեն Մարիամ Մանուչարյանը սեպտեմբերին ներկայացնելով Նունեղ Ղազախեցյանի խնդիրը Գուգարաց թեմի առաջնորդի հետ քննարկելուց հետո որոշում կայացվեց, որպեսզի երեխային, ով կորցրել էր իր ծնողներին եւ գտնվում է հորեղբոր ընտանիքի խնամակալության տակ, ապահովի բնակարանով։ Այսպիսով կլուծվի երկու ընտանիքին բնակարանով ապահովելու խնդիրը։ Ժողովի ընթացքում ձևավորվեց 3 հոգանոց հանձնախումբ, որը կզբաղվի Նունեղ Ղազախեցյանի համար բնակարանի գնման հետ կապված բոլոր անհրաժեշտ գործարքներով։ Երբ որ մենք բոլորով հավաքվեցինք ժողովի, քանի որ կար արդեն փորձը, մենք խնդրանքով դիմեցինք Սրբազանին, որպեսզի օգնի եւ հաջորդ ձեռք մեկնիր ծրագիրը մենք իրականացնենք արդեն Նունեղ Ղազախեցյանի համար։ Այսքանով ծրագիրը չի վերջանում, հաջորդ ընտանիքը, որը պետք է ապահովի բնակարանով, Էվինյանների 4 հոգուց բաղկացած ընտանիքն է, որի խնդիրներին մոլորակ լրատվականն անդրադարձել էր դեռ հոկտեմբեր ամսին։ Էվինյանների 4 հոգուց բաղկացած ընտանիքը արդեն 26 տարի է ապրում է Վանաձոր Դիլիջան ավտոճանապարհի եզրին, Թեժլեռի մոտակայքում։ 88-ի ավերիջ երկրաշարժից հետո բազում ընտանիքներ, այդ թվում նաև Էվինյանները, տեղափոխվեցին Թեժլեռի տարածք եւ բնակություն հաստատեցին տնակային ավանում։ Մեզ տնակներով մթում ապահովեցին, որ օրդերով մենք տուն պետք է ստանանք, սակայն 6 տարի հետո մի համուրը ժողովրդին հանեցին, ով գնալու տեղումներ գնաց, մենք էլ մնացինք ստեղ։ Այսօր արդեն M8 մայրուղ հարևանության բնակվող ընտանիքը կանգնած է սոցիալական մեծ խնդրի առջև։ 26 տարվա ընթացքում փտել է տնակը, չկան համապատասխան կենցաղային պայմաններ, ջուրը տուն են բերում դույլերով եւ այլն։ Այդ տանը բնակում է անչափահաս Նայրին, ով հաճախում է դպրոց, նրա մայրով ներկայումս չի աշխատում, եւ երկու տատիկը, ովքեր առաջական լուրջ խնդիրներ ունեն։ Նայր Ավինյանը նշում է, որ սեզոնային աշխատանք է ունեցել, աշնանգալում պես այն ավարտվել է, աշխատանքից էլ չի խուսափում, սակայն չի կարողանում մշտականը գտնել։ Իսկ տղան դպրոց է հաճախում Վանաձորում եւ մարտկենտրոն է գնում Երթուայինով։ Ընտանիքի ֆինանսական միակ աղբյուրը պետության կողմից ստացվող թոշակնունը պաստն է։ Հիմա ասենք տենց չկա այդ գործը, վերջացել է սեզոնային այլել իմ գործը, հիմա էլ ոչ մի բանից օգուտ եկամուտ չունենք, աշխատանքը լի ես չեմ հրաժարվում, բայց որ չկա արդեն բան է, ոնց որ նպաստնի թոշակն ալ մարանքը։
Ընտանիքին արդեն երկար ժամանակ է աջակցում են Գուգարաստեմի սոցիալական կենտրոնի կամավորները ձեր մեկնիչ ծրագրի շրջանակներում։ Թեմի առաջնորդ Տեր Սեպու արքեպիսկոպոս Չուլջանը հաճախակի է այցելություններ կատարում նման կարևոր ընտանիքների, ծանոթանում խնդիրներին, առողջական վիճակին։ Այս անգամ էլ սրբազան այցել է Ձևինյանների ընտանիքին, ովքեր հարազատի պես ընդունեցին նրան, կիսվեցին խնդիրներով, պատմեցին նայրիի առաջադիմության մասին և այլն։ Այս 4 հոկեանոց փոքրիկ ընտանիքը բնակվում է այս տնագում Թիթեղաշեն և երկար տարիները ժամանակն է, որ ձեռք մեկնենք նաև այս ընտանիքին։ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանի խոսքով պետք է վերջ դրվի աղետիկոտի հասկացողությանը և միասին միահամուր ուժերով օգնեն բոլորին դուրս գալ այդ դժվար իրավիճակից։ Մեր խնդիրն է հիմա ոչ թե մեկ ընտանիք, այլ որքան հնարավոր է տարբեր ընտանիքների աջակցել, հատկապես հրատապ, խիստ անհրաժեշտություն ունեցող ընտանիքներին, մեկ ընդմիջ տնագային ավանները վերացնելու և դրանց փոխարեն քարաշեն տներ կառուցելու հրամայականի առջև ենք կանգնած մենք, ապրեցրու հային, որ ապրի Հայաստանը։ Եթե ուզում ենք զորանա Հայաստանը, պետք է հայը Հայաստանում զորավոր լինի, պետք է ապահովված լինի և որ պետք է հայը իր երկրում մարդավայել ապրի և կզորանա Հայաստանը և Հայաստանի Հանրապետությունը։ Այսօր արդեն մեկնարկեց ձեր մեկնիր երբորը ծրագրի հերթական փուլը, որով հավաքագրված գումարով բնակարան կգնվի Հևինյանների ընտանիքի համար։ Տեր Սեպու արքեպիսկոպոս Շուրջանը հորդորեց բոլորին միանալ և աջակցել կարիքավոր բոլոր ընտանիքներին բնակարանով ապահովելու համար։ Շարունակելու ենք այդ ընտանիքի համար ևս տրամահավաքը կազմակերպել և մինչև նոր տարի ուզում եմ, որ այդ ընտանիքին ևս օգնենք, որպեսզի նրանք ևս ունենան տուն, տանիք, բնակարան։ Տեսեք, մենք շատ ենք խոսում ողորմություն տալու մասին, գտալու մասին, ներելու մասին, սիրելու մասին, սրանք քրիստոնեական բարոյական արժեքներ են, սակայն ոչ բոլոր մարդիկ են, որ հասկանում են այս բարերի իմաստը։ Ինչ է նշանակում ողորմություն տալ, ներողամիտ լինել, կամեցող լինել, սիրել, սա միայն հոգևոր կրոնական իմաստ չի պարունակում, այլ համամարդկային արժեքներ են սրանք։ Էլ չեմ խոսում, եթե փորձենք նեղ արդեն ազգային ոլորտ տեղափոխել, ասելով հայրենասիրություն։ Հայրենասիրության մասին շատ-շատերն են խոսում, ափսոս է այդ բառը, ոմանք իրավունք չունեն ընդհանրապես օգտագործել այդ բառը, այդ բառը սուրբ է, իրավունք չունեն իրենք մաշեցնել և իրավունք չունեն օգտագործել, իրենց բերանին վայել չէ, ոմանց հատկապես, ովքեր երբեք ու երբեք չմասնակցեցին այս ծրագրին, կամ այս ծրագրին նայում են հեգնանքով, ասելով թե մենք էլ ենք կարիքի մեջ, միշտ էր ինքը և բնակարան ունի, և հնարավորություններ ունի, և այլ պայմաններ ունի, բայց դեռ այդքանից հետո չի կամենում, կամեցող չէ, օգնել ևս մեկ ուրիշ ընտանիքի, որ նրանք էլ թույզնիսկ մարդկային նորմալ պայմաններում ապրեն։ Ես ցավում եմ այդ մարդկանց համար, ովքեր չմասնակցեցին, և շատ երախտապարտ եմ, ուրախ եմ նրանց համար, ովքեր մասնակցեցին, համբուրում եմ բոլորին նրանց, ովքեր մասնակցեցին, իսկ ովքեր էլ որ դեռ չեն հասցրել մասնակցել, հույսով եմ, վստահ եմ, հավատում եմ, որ պիտի մասնակցեն և պիտի շարունակեն այս երկրորդ մի ընտանիքի համար, որ Աստծի Էվինյան ընտանիքի բնակարանի գնման հարցում։ Կոչ եմ անում, հորդորում եմ բոլորին, սիրելի հայրենակիցներ, մասնակցեք մինչև նոր տարի, ևս մեկ ընտանիքի երջանկացնենք, ուրախացնենք, նրանց ևս մխիթարենք, և ձեր հայրենասիրությունը ցույց տվեք, այժմ պահն է, գործնական հայրենասիրությունը ձեր ցույց տվեք, խոսքով հայրենասիրություն չի լինի, հայրենիքը գործ է սիրում, ծառայություն է սիրում, խնամք է սիրում, հոգատարություն է սիրում, ձեր մեկնել է սիրում հայրենիքը, եղբորդ ձեր մեկնիր, սիրելի հայրենակից, մի զլացիր, որ նրանք էլ իրենց նոր տարին ունենան, նրանց նոր տարին ավելի զորեղ պետք է լինի, քան քո և իմ նոր տարին, որովհետև նրանց կյանքում լրի փոխվելու է մեր երկրի միմյանց նկատմամբ վերաբերմունքը, հավատքն է փոխվելու
միշտեր մենք այդ բոլորը ունենք եւ պետք է մենք ուրիշներին եւս զորացնենք այս հարցում։ Աստված օրհնի այդ ամենքից, շարունակեք դրամահավաքը։ Ձեր մեկնիկ եւ բոլոր ծրագրին միանալու համար բոլոր ցանկացողները կարող են բացիկներ ձեռք բերել Գուգարաս թեմի առաջնորդանիստի սոցիալական բաժնից կամ փոխանցում կատարել հետեւյալ հաշվեհամարներին։ Հաշմատինյան, Արեն Ավակյան, Մոլորակ։ Շարունակում ենք թողարկումը այս հատվածում բնական եղևնիների այլընտրանքի եւ եղևնիները կտրելու տուգանքների մասին։ Ռեպորտաժ Գոհար Մովսիսյանից։ Գուգարքի անտարտտեսությունը Հայաստանի մեծ անտարտտեսություններից է, զբաղեցնում է 16146 հեկտար անտարային տարածք, որից անտարածածկ տարածքը կազմում է շուրջ 9000 հեկտար։ Տնտեսությունը բաղկացած է 4 անտարպետությունից՝ Մարգահովտի, Խնձորուտի, Վանաձորի և Սպիտակի։ Այստեղ զարգացած է նաև տնկարանային տնտեսությունը, քանի որ անտարտտեսությունը զբաղվում է անտարապատման մեծածավալ աշխատանքներով՝ տարեկան 200-ից 400 հեկտարի չափով, կախված ֆինանսական միջոցների ինձեռաց հնարավորությունից։ Այս նպատակով անտարտտեսությունը համագործակցում է ինչպես տեղական, այնպես էլ միջազգային կազմակերպությունների հետ։ Մեծ ծավալների անտառներ ենք հիմնում, տնկարաններում մենք սերմից ստանում ենք տնկիներ, որը հետագայում տեղափոխում ենք տնկարկների, ուրեմն վայրեր, և այդ կերպ ստանում ենք անտառներ։ Յուրաքանչյուր անտառը հիմնելու համար և անտառ ստանալու համար, ուրեմն, առնվազն պահանջվում է 5 տարվա շատ բարդ, շատ մանրակրկիտ աշխատանք, մեծ չարչարանք, որ այդ անտառը վերածվի շատ թե քիչ լավ վիճակի անտառ, այսինքն ստանանք մոտավորապես 120-ից 150 սանտիմետր բարձրությամբ ծառերով անտառ։ Մենք այսօր ունենք մոտավորապես 200 հեկտար, որ աշխատանքները ընթացքի մեջ են, դրանք և 2 տարեկան եւ 1 տարեկան եւ 3 եւ 4 տարեկան անտառներ են, ուրեմն որոնք յուրաքանչյուր տարին նախատեսում է առանձնահատուկ խնամք։ Նորաստեղծ անտառներում համակցվում են լայնատերև ծառերը փշատերևների հետ, ավելի հաճախ տնկվում են այն ծառատեսակները, որոնք լավագույնս են հարմարվել լորվա բնաշխարհին ու բնակլիմայական պայմաններին։ Գուգարքի անտարտտեսությունում տարածված ծառատեսակներն են հաճարենին, թղկին, հացենին, բոխին, կաղնին և սոճենին, այն որ վերջին տարիներին պայմանավորված գազի և էլեկտրաէներգիայի սակագների բարձրացման հետ ազգաբնակչության մի մասը սկսել է որպես վառելանյութ օգտագործել փայտը, մեծացնում է ապօրինի անտառահատումների ռիսկը։ Նոր անտառներ տնկելուն զուգահեռ իրականացվում են նաև բազմամյա ծառերի հատման աշխատանքներ օրինական հատատեղերում։ Նպատակը երկուսն է՝ խնամել անտառը, միաժամանակ գոյացած վառելափայտը օգնել կարիքավոր բնակչությանը։ Օրինական հատատեղերից օգտվելու համար անհրաժեշտ է դիմել Գուգարքի անտարտտեսություն 2-7-ից ուրբաթ աշխատանքային ժամերին։ Նոր անտառներ հիմնելուն զուգահեռ նաև մեր մեծ արդեն 30, 40, 50, 70 եւ այլ տարիներ ունեցող, տարիք ունեցող անտառներում ուրեմն դնում ենք օրինական հատատեղեր, որը արվում է հետևյալ նպատակներով, եւ սանիտարական հատումների նպատակներով, եւ անցումային, եւ լուսավորություն ապահովելու համար, այսինքն անտառ տնկելուց մենք ուրեմն տնկում ենք անտառը, ծառերը, նոր շևերը շատ խիտ, սակայն երբ որ նրանք մեծանում են, նրանց արդեն պետք է լինում ավելի մեծ տարածություն, որպեսզի նրանք կարողանան ուրեմն մեծանան, եւ բնականաբար այդ ընթացքում նաեւ պատահում են նվազ ծառեր, ծուր ծառեր, թույլ ծառեր, որոնք թեքված են եւ այլ եւ այլն, դրանք մենք կարողանում ենք հատել եւ օրինական պետական արժեքներով հնարավորություն ենք տալիս ազգաբնակչությանը ձեռք բերել, նաեւ հնարավորություն ենք տալիս ազգաբնակչությանը ձեռք բերել ուրեմն անվճար տոմսով թափուկ հավաքել անտառից։ Թափուկը շատ չէ, բայց ամեն դեպքում կարողանում ենք օգնել ազգաբնակչությանը եւ այդպիսով փորձում ենք լուծել նրանց ձմռան ջերմուսման հարցերը։ Այն վնասը, որ 90-ականներին հասցվեց Հայաստանի անտառներին, մինչ օրս չի վերականգնվել։ Ասել թե հիմա չկան ապօրինի անտառահատումներ, ճիշտ չի լինի, բայց որ դրանք հասցվել են նվազագույնի, արդեն իսկ մեծ ձեռքբերում է, ասում է Գուգարքի անտարտտեսության մասնաճյուղի տնօրենը։ Տարեսկզբից ապօրինի անտառահատման 3 դեպք է գրանցվել, իրականացնողները վարչական տույժի են ենթարկվել։ Արեն Աղապապյանի խոսքով անտառին վնաս հասցվում է ոչ միայն ապօրինի անտառահատումների, այլև անտառում կենդանիներին արածեցնելու, չթույլատրված որսի, 4 խոտածածկ տարածքները հրդեհելու և բազմաթիվ այլ միջոցներով։
նվազեցրել ենք բոլոր ուրեմն ապորինի անտառահատման երևույթներ, բայց այնուամենայնիվ դեպքեր տեղի են ունենում, բայց մեծ ծավալով, մեծ քանակությամբ նման դեպքեր չկան, որտեվ հսկողությունը շուրջօրյա է մեզ մոտ, շատ խիստ ենք վերաբերվում ապորինի անտառհատողներին եւ օրենքով սահմանված կարգով նաեւ ուրեմն շատ ծանր կերպով են, այսինքն նախատեսված տուգանքները դրամական, ցանկացած բնակչի, ցանկացած ապորինի անտառհատողի երևի թե ավելի ձեռնտու է օրինական կարգով ձեռք բերել վառելափայտ, քանի որ հետագայում, երբ որ ենթարկվում է վարչական տուժի, տուգանքի, շատ ավելի շատ են այդ գումարային ուրեմն վճարները կազմում, քան որ նա կարողանա գալ դուրս գրել գնել օրինական եւ տանել։ Գաղտնիք չէ նաեւ, որ ամանորին ընթառաջ շատանում են հատկապես անտառից փշատերև ծառերի գողության դեպքերը։ Հաշվի առնելով ռիսկերը, նմանատիպ դեպքերը բացառելու նպատակով դեկտեմբերի 12-ից սկսած Հայ-Անտառ-ՊՕԱԿ-ի բոլոր անտառտնտեսություններում սահմանվել է շուրջօրյա վերահսկողություն։ Սակայն այս տարի բնակչության համար հնարավորություն է ստեղծվել օրինական ճանապարհով ձեռք բերել բնական սոճենիներ։ 1.5-ից 2.5 մետր բարձրություն ունեցող ծառի գինը սահմանված է ընդամենը 3600 դրամ, ներառյալ ավելացված արժեքի հարկը։ Ունենք ուղիղ 1130 հատ սոճենի տեսակի ծառ, որը զբաղեցնում է մոտ 2000 քառակուսի մետր տնկարանի տարածքից։ Հրավիրում եմ բոլոր գործարարներին, ֆիզիկական եւ իրավաբանական անձանց, կարող են գալ դուրս գրել, ձեռք բերել եւ հետագայում խանութներում օրինական կարգով վաճառել այդ սոճենի տեսակի ծառերը։ Անտառը բնության ամենակարևոր հարստություններից մեկն է եւ լավ վերաբերմունքը հայրենի բնության նկատմամբ հայրենասիրության դրսեւորում է, համոզված է Արեն Աղապապյանը։ Գոհար Մովսիսյան, Արեն Ավաքյան, Մոլորակ։ Բարին Արա համակարգային ակցիան ավարտվել է մեծ տոնախմբությամբ, մանդրամասները ռեպորտաժում։ Կայացավ Բարին Արա 9-րդ համակարգային ակցիայի ամփոփիչ միջոցառումը եւ ցուցահանդես վաճառքը, որին մասնակցում էին մարզային եւ քաղաքային իշխանությունների ներկայացուցիչներ, մանկավարժներ, ուսանողներ եւ աշակերտներ։ Այս տարի ակցիան իր անցկացման ձևով տարբերվում է նախորդ տարիներից։ Համախմբման միջոցով մասնակից բոլոր կառույցները կքննարկեն, ինչպես տնօրինել ցուցահանդես վաճառքից առաջացած հասույթը։ Այս տարի լինելու է շնորհակալագրեր, մենք շնորհակալ ենք բոլոր երեխաներին, բոլոր դպրոցների, բոլոր աշակերտներին, ուսուցիչներին, տնօրեններին, որովհետև կազմակերպել մեկ մեծ ընդհանուր համախմբման միջոցառում բավականին դժվար է շատ սեղմ ժամկետներում, ընդամենը 15 օր։ Արդեն 9-րդ տարին է հայկական Կարիտասի փոքրիկ իշխան կենտրոնը եւ Խաչվողուղիները Վանաձորում իրականացնում են Բարին Արա համակարգային ակցիան, նպատակ ունենալով բարություն սերմանել հատկապես դպրոցականների եւ երիտասարդների շրջանում։ Մինչ ամփոփիչ միջոցառումը դպրոցներում կազմակերպվել են միջոցառումներ, որոնք ամփոփ ցուցադրվեցին ներկաներին։ Ակցիայի շրջաններում դպրոցները աջակցել են սոցիալապես անապահով ընտանիքներին, միայնակ թոշակառուներին, մանկատներին, Արցախյան պատերազմի հերոսների ընտանիքներին, սնունդ եւ հագուստ են ուղարկել զորամասեր եւ այլն։ Պատիվ մեր երեխաների, նրանք իրենց հայրենասիրական պարտքը, իրենց ուրեմն խիզախումը քաղաքացիական արդեն այս տարեկից դրսևորում են։ Ես շնորհակալություն հայտնեցի բոլոր դպրոցների մանկավարժներին եւ հատկապես աշակերտներին, որոնք կարողացան պատվով դուրս գալ այս միջոցառումից։ Ներգրավված են մեր դերահասներն ու պատանիները, որոնց հրաշալի աշխատանքները տեսնելու բարեբախտությունը ունեցանք, ինչը նրանց մոտ դասիրակում է նախ ակտիվ քաղաքացի, որը ունակ է բարեգործություն անելու, զուգահեռաբար նաև աշխատանքային դասիրակություն, գեղագիտական դասիրակություն։ Միջոցառման վերջում հայկական Կարիտասի փոքրիկ իշխան կենտրոնի եւ Խաչվողուղիների կողմից խորհրդանշական գավաթներ եւ շնորհակալագրեր հանձնվեցին դպրոցներին ակցիային մասնակցելու և բարություն սերմանելու համար։ Խաչը Մադինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Եվ որվա ամենատպավորիչ լուրը, Վանաձորի տիկնիկային թատրոնը պատրաստել է ամանորյա ներկայացումներ և պատրաստվում է զարմացնել փոքրիկ հանդիսատեսին, իմ գործընկերն է պատմում։ Ֆորտունայի եթերում շարունակվում է Մոլորակ լրատվականը։ Վանաձորի տիկնիկային թատրոնը մեկնարկում է ամանորյա բեմադրությունների շարքը։ Դեկտեմբերի 20-ից սկսած յուրաքանչյուր օր տիկնիկային թատրոնի դռները բաց կլինեն հեքիաթասեր մանուկների համար։ Դերսիները կմասնակցեն ուրախ ամանոր ներկայացմանը։
Յուրաքանչյուր տարի, այնպես էլ 2017-ին վանաձորցի փոքրիկները ամանորը կդիմավորեն բարձր տրամադրությամբ։ Թատրոնի տնօրեն և գեղարվեստական ղեկավար Սերգեյ Մելիքյանի խոսքով նման միջոցառումները փոքրիկ, բայց ամենապահանջ գոտ հանդիսատեսի մեջ սերմանում են բարություն։ Հեքիաթ է մանուկների համար։ Մենք արդեն 25 տարի ամեն տարի նման ներգացումներով ուրախացնում ենք մեր քաղաքի մանուկ հանդիսատեսին։ Այս տարի նույնպես մենք որոշեցինք և բեմադրեցինք մի գեղեցիկ հեքիաթ։ Թե ինչպես է չարթագուհին ամբողջ թագավարությունում արգելում տոներն ու ուրախությունը, ինչ արկածների միջով են անցնում արքայադուս Տրաստեկն ու Ձյունանուշիկը, և արդյոք Ձմեր պապը փրկի ամանորյա տոները։ Այս հարցերի պատասխաններն ունենալու համար այցելեք Վանաձորի տիկնիկային թատրոն դեկտեմբերի 20-ից 26-ը։ Համեցեք մեզ մոտ Վանաձորի տիկնիկային թատրոն դեկտեմբերի 20-ից ամեն օր ժամը 12-ին, 14-ին և 16-ին։ Սպասում ենք, սպասում ենք։ Վաչե Մատինյան, Համլետ Պապանյան, Մոլորակ։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մնացեք խաղաղությամբ և շարունակեք դիտել Ֆորտունա, ցտեսություն։Մոլորակը շարունակում է եղանակի տեսությունը, բարև ձեզ։ Հանրապետության տարածքում դեկտեմբերի 21-ին սպասվում է առանց տահումների եղանակ։ Քամին հյուսիսարևմտյան շրջաններում կլինի մինչև 8 մետր վարկյան արագությամբ, օդի ջերմաստիճանը կբարձրանա 2-ից 3 աստիճանով։ Դաշիրում գիշերը կանխատեսվում է 16, ցերեկը մինչև 3 աստիճան ցուրտ, առավոտյան կդիտվի անպամացություն, այնուհետև արևային եղանակ է սպասվում։ Ալավերդիում գիշերը կանխատեսվում է 7 աստիճան ցուրտ, այստեղ սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 2 աստիճան տաքություն։ Սպիտակում գիշերը կանխատեսվում է 16, ցերեկը մինչև 8 աստիճան ցուրտ։ Ճանապարհներին կդիտվի մերկասառույց, իսկ առավոտյան կողմ կդիտվի ցածր տեսանելիություն։ Ստեփանավանում գիշերը կանխատեսվում է 9, ցերեկը մինչև 2 աստիճան ցուրտ։ Այստեղ հնարավոր է քամուշ գնացում երեկոյան ժամերին մինչև 15 մետր վարկյան արագությամբ։ Մարզկենտրոնում գիշերը սպասվում է 11 աստիճան ցուրտ։ Սնդիկիսյունն առավոտյան ժամերին կգրանցի 1 աստիճան ցուրտ։ Արևային եղանակ է սպասվում։ Ճանապարհներին կդիտվի մերկասառույց, ուստի հարգելի վարորդներ, երթևեք միայն խիստ անհրաժեշտության դեպքում։ Երևանում դեկտեմբերի 21-ին սպասվում է առանց տեղումների եղանակ։ Գիշերը կանխատեսվում է 17, ցերեկը մինչև 7 աստիճան ցուրտ։ Հայաստանի Հանրապետության արտակարգ իրավիճակների նախարարությունը տեղեկացնում է, որ դժվարանցանելի են Վարդենյաց լեռնանցքը և Սոտք քարվաճառ ավտոճանապարհը։ Վրաստանի արտակարգ իրավիճակների դեպարտամենտից ստացված տեղեկատվության համաձայն Ստեփան Ծմինդալարս ավտոճանապարհը բաց է բոլոր տեսակի ավտոմեքենաների համար անվաշխտաների կիրառման դեպքում։ Ռուսաստանի հատվածում կան 77 կուտակված բռնատարներ։ Եղանակն այսօր այսպիսին էր, անկախ եղանակից ժպտացեք հաճախ, ցտեսություն։